Այսօր ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում քաջաբար զոհված մեր օրյա հերոս Սերժ Հակոբքեխյանի ծննդյան օրն է։ Սերժը ծնվել է 2000 թվականի սեպտեմբերի 29-ին քաղաք Երևանում։ Սերժի վարկերպարը երբեք անտարբեր չի թողել ոչ ոքի։ Ընկերասեր տղայի մասին բոլորը խոսում են մեծագույն սիրով։ Դպրոցում, ընկերական շրջապատում, զինվորական ծառայության ընթացքում նա եղել է լավագույնը։ Սերժը տեսակով ուրախ մարդ է եղել, ասում են մի շպիտը դեմքին էր, ամեն բան իր համար լուծելի էր, ընկերասեր տղան կռվի դաշտում ապացուցեց իր ընկերասիրությունն ու նվիրվածությունը։